Բարի օր, ես Լևոն Գալստյանն եմ եւ այսօր ուզում եմ ձեզ պատմել, թե վերջին 20 տարին ինչով ենք զբաղվում կնոջս հետ միասին, Աննայի հետ միասին։ Ուրեմն դա 2001 թվականն էր, երբ որ շատ դժվար էր Հայաստանում ընդհանրապես որևէ գործարար քայլեր սկսել եւ մենք այդ ժամանակ հանդիպեցինք մի եվրոպական ընկերության, դա հիմնականում կինս սկզբում հանդիպեց, որը որ առաջարկում էր որոշակի ապրանքատեսականի Հայաստանում տարածել այդ ապրանքատեսականին ու ստացվեց այնպես որ մենք հենց այդ ժամանակահատվածի ընթացքում 2001-2002 թվականին ունեցանք որոշակի ֆինանսական խնդիրներ եւ մեզ պետք եղավ ավելի լուրջ զբաղվել փող հայտարարելու խնդրով, այսինքն մոռանալ մնացած ամեն ինչ եւ փող հայտարարել։ Այդ ժամանակ փաստորեն այդ ընկերության հետ համագործակցությունը մեզ ուղղակի դուրս բերեց այդ ծանր վիճակից։ Եվ այսօր, երբ որ 20 տարի անց ես հետ եմ նայում, կամ մենք կնոջս հետ միասին հետ ենք նայում այդ ամեն ինչին, հասկանում ենք, որ դա մի ունիկալ հնարավորություն էր, որը մեզ տրվել էր առանց որևէ ֆինանսական ներդրման, նույնիսկ բացասական բալանս ունենալով, այսպես ասած, պարտքեր կուտակած մարդկանց նույնիսկ հնարավորություն տվեց նորից վերագտնել իրենց, ստեղծել կայուն բիզնես առանց ներդրման եւ ռիսկերի եւ հասնել որոշակի հաջողությունների։ Խոսքս ուրեմն շվեդական Oriflame ընկերության մասին է, որը որ արտադրում է կոսմետիկա եւ առողջ ապրելակերպին նպաստող միջոցներ։ Ընկերությունը ունի 50 տարուց ավել պատմություն, արդեն 54 տարեկան է, ստեղծվել է 1967 թվականին Շվեդիայում եւ ամբողջ իր գործունեության ընթացքում ինքը զբաղվել է ուղիղ վաճառքներով, այսինքն մարդկանց միջոցով ապրանքը ներկայացնել, իր ապրանքը ներկայացնել ցանկացողներին եւ դրանով իրականացնել ապրանքաշրջանառություն։ Հայաստանում այդ գործունեությունը տարբեր ձևով է ընկալվում տարբեր մարդկանց կողմից, բայց ես հիմա ուզում եմ ձեզ կարճ ներկայացնել, թե ինչ կարող եք անել դուք, որպեսզի հասնեք հաջողության եւ ինչու՞ չէ կրկնեք եւ գերազանցեք այն ճանապարհը, որը անցել եմ մենք ընտանիքով, մեր ընտանեկան բիզնեսում, ինչպես նաեւ բազմաթիվ Հայաստանի քաղաքացիներ, հատկապես հիմնականում կանայք, բայց նաեւ տղամարդիկ, որոնք որ եւ առանձին են արել բիզնեսը եւ միացել են իրենց կանանց եւ ստեղծել հաջողակ, զարգացող բիզնես առանց ներդրումների եւ առանց ռիսկերի, դա նորից կրկնեմ անպայման։ Ուրեմն ինչ է կարող անել դուք։ Դա անելու համար դուք պետք է լսեք հիմա մի քանի թվեր, որոնք ես ձեզ կներկայացնեմ, քանի որ Oriflame առաջարկում է շատ պարզ մեխանիզմ, ինչպես միանալ բաժանորդագրվել ընկերությանը եւ ինչպես հասնել հաջողության վաստակելով գումար։ Ուրեմն, երբ որ դուք ցանկանում եք միանալ ընկերությանը, դուք ուղղակի պետք է բաժանորդագրվեք։ Բաժանորդագրությունը կատարվում է on-line եղանակով, գրանցվելով Oriflame-ի կայքում, այսինքն գրանցվելով ինչպես սովորական մնացած բոլոր on-line, այսպես ասած խանութներում դուք գրանցում եք, որպեսզի պատվիրեք ձեր համար ապրանքներ եւ ստանաք ձեր հարմար վայրում վճարելով ընկերությանը այդ ապրանքների համար։ Այդ բաժանորդագրությունը ձեզ համար կազմում է ընդամենը տարեկան 600 դրամ եւ հնարավորություն է տալիս օգտվել Oriflame-ի որակյալ արտադրանքից 23% զեղչով։ Այսինքն կատալոգում ներկայացված են գներ, որոնցից դուք ստանում եք 23% զեղչ տարեկան վճարելով ընդամենը 600 դրամ։ Բնականաբար ցանկացած մարդ խանութից գնում է տարբեր ապրանքներ իրենց հիգիենայի, կոսմետիկ հաճույքները բավարարելու կամ առողջ ապրելակերպը ապահովելու համար։ Մենք առաջարկում ենք, որ դուք ձեր շրջապատի մարդկանց, նաև ձեր ընտանիքին, ձեր հարազատներին բացատրեք, որ դա կարելի է անել ոչ թե խանութներից, այլ Oriflame-ից գնելու միջոցով։ Այսինքն դառնալ Oriflame-ի հաջախորդ բաժանորդագիր բրենդ գործընկեր եւ կատարել այդ գնումները Oriflame-ից։ Գնումների գլխավոր նպատակը բնականաբար այդ արտադրանքից օգտվելն է, բայց Oriflame-ը արտադրանքից օգտվելու համար ոչ մեկին գումար չի վճարում բնականաբար, ինչպես ցանկացած խանութում ձեզ ոչ մեկը գումար չի վճարում, երբ որ դուք այդ խանութից գնել եք որևէ ապրանք։ Բայց Oriflame-ը ունի հստակ թվերով եւ հստակ 50-ամյա փորձով ապացուցված բիզնես ծրագիր, որով աշխատելու միջոցով դուք հնարավորություն եք ունենում հասնել լուրջ արդյունքների եւ ստանալ այսպես կոչված cashback կամ գումարի հետ վերադարձ այն ծավալներից, որոնք որ ստեղծվել են ձեր միջոցով, այսինքն ձեր միջոցով ստեղծվել է ապրանքի
տարածում Oriflame-ի, մարդիկ սկսել են գնել այդ ապրանքները Oriflame-ից եւ այդ գումարները գնված ապրանքների գումարներից Oriflame-ը ձեզ հետ է վերադարձնում որոշակի տոկոսներ, որպես այդ գործունեությունը կամ այդ շրջանառությունը ապահովող անձ կամ խումբ։ Հիմա որպեսզի դա ավելի պարզ լինի, ես ձեզ կբացատրեմ թվերով, թե ինչպես է դա աշխատում եւ ինչ կարող եք անել դուք այդ թվերի մեջ հայտնվելու եւ այդ ուրեմն արդյունքներին հասնելու համար։ Ուրեմն Oriflame-ում յուրաքանչյուր ապրանքատեսակ ունի միավոր եւ ամեն այդ միավորը հավասար է որոշակի գումարի տարբեր երկրներում։ Հայաստանում դա բնականաբար դրամն է ու շատ պարզ է, Oriflame-ում մեկ միավորը ուրեմն հավասար է 300 դրամի։ Այսինքն յուրաքանչյուր մեկ միավոր ապրանք գնալու համար, այսպես ասած, դուք պետք է վճարեք 300 դրամ Oriflame-ին։ Հիմա այս գումարների եւ միավորների միջոցով առաջանում է այդ ամբողջ շրջանառությունը ապրանքի Oriflame-ում եւ դրա արդյունքներում Oriflame-ը ձեզ հնարավորություն է ընձեռում եւ առաջարկում է ձեզ հետ վերադարձնել 3-ից մինչեւ 22% այդ ստեղծած ուրեմն ապրանքների շրջանառությունից։ Մեր մոտ ուրեմն յուրաքանչյուր կատալոգը տևում է 21 օր, կատալոգները 21 օրը փոխվում են եւ բոլոր հաշվարկները կատարվում են 21 օրվա համար։ Հիմա ես որպեսզի ավելի պարզ լինի, ձեզ կներկայացնեմ եւ 21 օրվա համար եւ 1 ամսվա համար։ Ուրեմն առաջի սանդղակի առաջի տոկոսը դա 3%-ն է։ 3%-ն է, որը մեր մոտ կազմում է սկսվում է 150 միավորից մինչեւ 299 միավորը։ Այստեղ ես թվերը չեմ գրի սրա, որովհետև իրանք նախ շատ փոքր են, այստեղ այսպես կոչված cashback-ի թվերը 1000-2000 դրամ է, որոնք բնականաբար ոչ մեկին չեն հետարկվում, բայց շատ կարևոր է, քանի որ 150 միավորից է սկսվում այն մագարտակը, որ դուք Oriflame-ից կարող եք ստանալ որևէ գումար հետ վերադարձ ձեր արած շրջանառության համար կամ ձեր ստեղծած թիմի շրջանառության համար։ Հաջորդ տոկոսային մագարտակը դա 6%-ն է, որը որ սկսվում է ուրեմն մեր մոտ 300 միավորից մինչև 899 միավոր։ Ուրեմն որպեսզի դուք կատարեք 6% շրջանառություն, ձեզ պետք է ստեղծել 21 օրվա ընթացքում 165,000 դրամի շրջանառություն։ 165,000 դրամի շրջանառություն ստեղծելու դեպքում դուք ուրեմն 21 օր հետո որպես 6% հասած մարդկանց խումբ, քանի որ դուք այս 6%-ը կարող եք կատարել եւ միայնակ, եւ նաեւ կարող եք կատարել մի քանի մարդկանց հետ միասին։ Ուրեմն որպես 6% հասած խումբ կամ մարդ դուք կարող եք ստանալ միջին թիվն եմ հիմա ձեզ ներկայացնում, միջինում կարող եք ստանալ 21 օրվա ընթացքում ուրեմն 10,000 դրամ, որը եթե մենք վերածենք 1 ամսվա, դառնում է 14,300 դրամ։ Սա իհարկե փոքր գումար է 1 ամսվա համար, բայց դուք պետք է հասկանաք, որ ձեր հիմնական աշխատանքի հետ միասին դուք ուղղակի կարող եք մարդկանց բացատրելով Oriflame-ի առավելությունները, ներկայացնելով գումար աշխատելու հնարավորությունները, ներկայացնելով օգտվելու առավելությունները եւ որակյալ եվրոպական ապրանք ունենալու հնարավորությունները, կարող եք կամաց ուղղակի ձեր մագարտակը բարձրացնել այստեղ առանց հիմնական աշխատանքից շեղվելու կամ բաներ, որտեղ սրա համար օրական մի ժամը ամբողջովին բավական է։ 165,000 դրամ շրջանառություն ստեղծելու համար ձեզ անհրաժեշտ է անձամբ կատարել անել 150 միավորի պատվերը կամ 150 միավորի ապրանք գնել Oriflame-ից, որը որ մոտավորապես կազմում է 45,000 դրամ, դա բնականաբար ձեր եւ ձեր հարազատների ընտանիքների 1 ամսվա կամ 21 օրվա պետք եղած ապրանքների նույնիսկ գումարով կարող է հերիքի, իսկ 165,000 դրամ ստեղծելու համար ձեզ պետք է մոտավորապես 7-8 հոգի այլ մարդ, որոնք որ կանեն մոտավորապես 10-15,000 դրամի պատվեր Oriflame-ից։ Եվ այդ դեպքում դուք ունենաք այս շրջանառությունը առանց որևէ ջանք մեծ ներդնելու, ժամանակ ներդնելու եւ առանց հիմնական աշխատանքի չեղվելու։ Հաջորդ մակարդակը դա արդեն 9%-ն է։ Ուրեմն 9%-ի դեպքում մենք արդեն պետք է կատարենք 21 օրվա ընթացքում 900-ից մինչև 1799 միավոր։ Սա ուրեմն միջինով, ես միշտ միջին թվերն եմ ասում հիմա, դուք միշտ հասկացեք, որ այս թվերը, որ ես գրում դրանք միջին թվեր են, սրանք կարող են լինել 20-30% ավելի քիչ կամ 20-30% ավելի շատ, նայած ինչպես է բաշխվում այս գումարը ամբողջ այդ խմբի մեջ, հա։ Ուրեմն 9%-ի դեպքում դուք արդեն պետք է 21 օրվա ընթացքում ունենաք 405,000 դրամի շրջանառություն ձեր
ձեր եւ ձեր հրավիրած մարդկանց միջոցով։ Այդ դեպքում դուք ուրեմն 21 օրվա ընթացքում Oriflame-ից կստանաք հետ վերադարձ 36500 դրամ։ Իսկ եթե դա վերածենք 1 ամսվա, ուրեմն դա կազմի արդեն 52100 դրամ։ Ուրեմն սա 9%-ի դեպքում է։ Սա արդեն մի քիչ ավելի լուրջ գումարներ է եւ բնականաբար 9%-ից արդեն մարդիկ սկսեն մտածել, որ երևի արժի ավելի լուրջ զբաղվել այս հարցով։ Հաջորդ մակարդակը մեր մոտ 12%-ն է։ Ուրեմն 12%-ի դեպքում մենք պետք է անենք 1800-ից մինչև 2999 միավոր պատվեր Oriflame-ից 21 օրվա ընթացքում։ Ուրեմն այս դեպքում ապրանքների գումարով արտահայտված քանակը կազմելու է 720,000 դրամ։ Այսինքն 720,000 դրամի ապրանք ձեր հրավիրած մարդիկ եւ դուք պետք է գնեք Oriflame-ից։ 720,000 դրամ գնելու դեպքում դուք միջինը 21 օրվա ընթացքում ձեր այդ ամբողջ խումբը կստանա 86400 դրամ հետ վերադարձ կամ cashback, որը 1 ամսվա համար կկազմի արդեն 123000, ուրեմն 400 դրամ։ Արդեն տեսնում եք, որ 12%-ի մակարդակից հասնելուց արդեն բավականին լուրջ գումարներ են եւ այս մակարդակից արդեն իմաստ ունի ավելի շատ սովորել, ավելի շատ տեղեկություն իմանալ, ավելի շատ գործունեություն ծավալել եւ հասնել որոշակի այլ մակարդակների։ Ուրեմն հաջորդ մակարդակը մեր մոտ 15%-ն է։ Ուրեմն 15%-ի դեպքում դուք պետք է անեք 3000-ից միավորից մինչև 4999։ Ուրեմն այս դեպքում մեր մոտ ստացվում է, որ պետք է 21 օրվա ընթացքում արվի 1,200,000 դրամի ապրանքի շրջանառություն, այսինքն 1,200,000 դրամի ապրանք պետք է պատվիրվի Oriflame-ից ձեր խմբի միջոցով։ 1,200,000 դրամի դեպքում արդեն դուք բավականին լուրջ գումարներ եք հասնում, 21 օրվա ընթացքում ձեր խումբը ստանում է 170,000 դրամ գումարի հետ վերադարձ Oriflame-ից, որը 1 ամսվա համար արդեն կկազմի 257,000։ Այսինքն սա արդեն Հայաստանի պայմաններում այնպիսի թվեր են, որոնք որ շատերին կարող են հետաքրքրել եւ մենք կարող ենք ցույց տալ ճանապարհը, թե ինչպես գալով եւ 23% զերծով ապրանք վերցնելուց սկսելով կարելի է սանդղակով հասնել մինչև 15%-ին։ Հիմա ես այս ամեն ինչը կջնջեմ եւ ուրեմն ձեզ կներկայացնեմ հաջորդ սանդղակները 18 եւ 22%-ը եւ նաեւ բոնուսները, թե ինչ բոնուսներ կարող եք ստանալ նաեւ Oriflame-ից։ Մինչև 15%-ը ես արդեն ներկայացրեցի, հիմա անցնենք 18% մակարդակին։ Ուրեմն 18%-ի համար մեզ պետք է ուրեմն 5000-ից մինչև 7499 միավոր կատարել Oriflame 21 օրվա ընթացքում եւ այդ գումարը այդ շրջանառությունը ապավոյելու համար միջնում կազմում է 1 միլիոն ուրեմն 875,000 դրամ։ 1,875,000 շրջանառություն ապահովելու դեպքում դուք ուրեմն ձեր խմբի հետ միասին 21 օրվա ընթացքում կստանաք 337,500 դրամ, որը եթե մենք վերածենք 1 ամսվա կտրվածքով կդառնա 482,000 դրամ։ Սա 18%-ի դեպքում։ Հիմա վերջին մակարդակը դա 22%-ն է։ Ուրեմն 22%-ի դեպքում դուք պետք է անեք ուղղակի 7500-ից ավել միավոր։ Ավելը այս դեպքում սահման չունի եւ կարող իշքան հնարավոր է շատ անեք, քան 7500-ը։ Այստեղ ես ձեզ կգրեմ ամենանվազագույն թվերը, բայց բնականաբար իշքան 7500-ից ավել անեք, այնքան այդ թվերը ավելի գումարները ավելի բարձր կլինեն։ Ուրեմն այս դեպքում նվազագույնը պետք է դուք անեք 21 օրվա ընթացքում 2,250,000 դրամի շրջանառություն, որը որ եթե մենք վերածում ենք տոկոսների 21 օրվա ընթացքում մեր մոտ կազմում է 495,000 դրամ, իսկ եթե այդ վերածենք արդեն
1 ամսվա կտրվածքով 707,000 դրամ։ Այսինքն ես ձեզ ցույց տվեցի ճանապարհը, թե ինչպես 3%-ից կարելի է գալ հասնել 22% եւ 1500-2000 դրամ ամսեգան քեշբեքից, այսպես ասած գումարի հետ վերադարձից հասնել մինչև 22% մակարդակի եւ ստանալ ամենակիչը ամիսը 700,000 դրամ գումարի հետ վերադարձ։ Բնականաբար այս 700,000 դրամը ես ձեզ 22%-ի համար հիմա կբացատրեմ, 700,000 դրամը մենակ դուք չեք ստանում, քանի որ դուք ես 2,250,000 դրամը դժվար թե կարողանաք 21 օրվա ընթացքում ապահովել։ Դուք ես 2,250,000 դրամը ապահովում եք ձեր թիմի միջոցով, որոնց որ հրավիրել եք գնումներ կատարելու, օգտվելու շվեդական ընկերությունից։ Այսինքն ինչ եք արել դուք, այստեղ գտնվում եք դուք հրավիրել եք մարդկանց, որոնք իրենց հերթին նույնպես հրավիրել են տարբեր մարդկանց եւ այսպես շարունակ։ Այսինքն, եթե մենք միջին թվով հաշվենք 2,250,000 դրամ շրջանառություն կատարելու համար, մեզ պետք է մոտավորապես 100-ից 150 հոգի մարդ, որոնք որ կկատարեն 1 ամսվա ընթացքում կամ ավելի ճիշտ 21 օրվա ընթացքում 10-ից 15,000 դրամի գնումներ Oriflame-ից։ Այդ գնումները կատարելու դեպքում կապահովես 2,250,000 դրամը։ Հիմա բնականաբար երբ որ դուք ստեղծում եք այսպիսի թիմ, այս թիմում տարբեր մարդիկ հասնում են տարբեր տոկոսների, 3-ից 22%-ում գտնվելով։ Դուք հասել եք 22%-ի, իսկ ձեր խմբում կարող լինեն մարդիկ, որոնք կհասնեն 15%-ի, 12%-ի, 9%-ի, 6%-ի, 3%-ի եւ այլն։ Այսինքն մեկը իր հրավիրած մարդկանց միջոցով կհասնի այս սանդղակի որոշակի տոկոսների։ Եվ ընկերությունը այս 707,000 երբ որ վերադարձնում է, ինքը վերադարձնում է այս ամբողջ ձեր ստեղծած համակարգին։ Եվ այդ վերադարձած գումարը ինքը հերթականությամբ բաժանվում է բոլոր տոկոս հասած մարդկանց միջև, այսինքն 3%-ը ստանում է իր 3%-ը 1500 դրամը, 9%-ը ստանում է իր հասանելիք ենթադրենք 25 կամ 30,000 դրամը, 12%-ը ստանում է իրեն հասանելիք 80-90,000 դրամը, 15%-անոց խումբը իր հասանելիք 180,000 դրամը, եւ ստացվում է, որ այդ ամբողջ Բաշխումը իրականացնելուց հետո, բոլոր մարդկանց իրենց արդար հասած հասանելիքը բաժանելուց հետո, ձեզ ամեն դեպքում ամսեգան մնում է միջինում 300,000 դրամ գումար։ Այսինքն դա այս միջինն եմ ասում, կարա լինի 200,000, 250,000, կարա լինի 400, 450,000, նայած թե դուք ինչ կառուցվածքի խումբ եք ստեղծել, ինչ ծավալ եք ստեղծել 7,500-ից ավելի եւ այլն։ Այսինքն 300-400,000 դրամը 1 ամսվա ընթացքում կարելի է այս սանդղակով հասնել շատ չեմ ասի շատ մեծ հեշտությամբ, բայց որոշակի ջանքեր ներդնելով, որոշակի գիտելիքներ ունենալով, որոնք որ մենք ձեզ կարող ենք փոխանցել, հնարավոր է սրան հասնել, մանավանդ եթե մենք ունենք հիմա շատ լավ կայք, շատ հարմար, ուրեմն on-line պատվերներ կատարելու հնարավորություն, ապրանքի առաքում բոլոր հնարավոր եղանակներով ձեզ հարմար եւ դուք կարող եք ուղղակի մարդկանց հրավիրել, որոնք պատվերները կկատարեն եւ խանութ գնալու փոխարեն տնից պատվերելով, տնից վճարելով իրենց ապրանքը կստանան տանը եւ կօգտվեն որակյալ կոսմետիկայից եւ որակյալ խնամքի միջոցներից եւ որակյալ առողջությունը ապահովող ուրեմն այլ միջոցներից։ Այդ ամեն ինչը իհարկե մենք ձեզ կբացատրենք, երբ որ մենք հանդիպենք եւ մենք ներկայացնենք մնացած մանրամասները։ Ու այս ծրագիրը բոլորի համար հասանելի է, բոլորը կարող են դա անել։ Ուղղակի ինչ է պետք անելու համար։ Անելու համար նախ եւ առաջ պետք է բաժանորդագրվել Oriflame-ին։ Oriflame-ին բաժանորդագրվելու համար դուք կայքում պետք է մտնեք եւ բաժանորդագրվեք, այնտեղ նշելով մեր համարը որպես ձեր ինֆորմացիոն հովանավոր, այսպես ասած, որը որ ձեզ կտա բոլոր ինֆորմացիաները։ Այս համարը սա է 401-677։ Հա, Գալստյան Անահիտ։ Այսինքն դուք կդառնաք մեր թիմի անդամը եւ մենք արդեն կունենանք, այսպես ասած, պարտավորություն բացատրելու բոլոր մանրամասները։ Բացի այդ, այս տեսանյութի ուրեմն ներքևի
մեկնաբանություններում մենք կդնենք հղումները բոլոր հնարավոր ռեսուրսների, որոնց միջոցով դուք կարող եք կապվել մեր հետ եւ միանալով այս համակարգին, ստանալով գիտելիքներ եւ ունենալով լավ գիտելիքների բազա, ինչպես նաեւ ծանոթանալով մեր ապրանքատեսականին եւ սիրելով այդ ապրանքատեսականին, ստեղծել այս համակարգը, ունենալ ձեր սպառողական ցանցը, որը որ օրիթեմից կգնի 21 օրվա ընթացքում որոշակի ծավալի ապրանքատեսականի եւ հասնել այս 3-ից 22% մեր նշած ցանկացած մակարդակի ստանալով կայուն եկամուտ առանց լուրջ ներդրումների, որտեղ ներդրում գրեթե անհրաժեշտ չի, բնականաբար որոշ փոքր ներդրումներ պետք են, բայց դա եթե մենք մտածում ենք բիզնեսի հնարավորության մասին, դա ուղղակի ներդրում չի կարող համարվել եւ առանց որևէ ռիսկի, այսինքն դուք այստեղ ոչ մի բան չեք կորցնում։ Նույնիսկ եթե ձեր մոտ ոչ մի բան չստացվի, դուք էլի ոչ բան չեք կորցնում, ընդհանրապես դուք սովորում եք նոր գիտելիքներ, ծանոթանում եք նոր մարդկանց հետ եւ կարող եք ուղղակի մնալ որպես այդ ապրանքատեսականում սպառող, որպես շվեդական որակյալ ապրանք։ Շնորհակալություն, սպասում եմ բոլորիդ, քանի որ այս ծանր ժամանակներում ամեն դեպքում պետք է աշխատել եւ գումարը նույնպես պետք է եւ մեզ բոլորիս մեզ կայուն զգալ համար եւ նաեւ պետությանը, քանի որ մենք որ աշխատում ենք, մենք նաեւ բազմաթիվ հարգեր ենք ուզում պետությանը եւ որպես առանձին հանրացիառնագետեր եւ որպես նաեւ ընկերություն, որը որ աշխատում է այսօր Հայաստանում։ Շնորհակալություն, սպասում եմ բոլորիդ, միացեք oriflame.am կայքով նշելով այս համարը եւ միացեք մեզ, կապվեք մեր հետ տեսանյութի ներքևում դրված հղումների միջոցով։ Շնորհակալություն, մինչեւ հանդիպում։